Չէ, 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 տվեք, դե լավ, ոչ մի դրական ակնկալիք չունեմ։ Դե, չէ, դե, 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 դե։ Քրեական գործի հարուցման հենց սկզբից էլ ակնհայտ էր պատվերը, քաղաքական պատվերը։ Նախադեպը ասել եմ, նորից ասեմ, ես նախադեպը մենակ նմանեցնում եմ 1937 թվականների այդ տոտալ բռնաճնշումների, աքսորների, այդ ժամանակների հետ եմ համեմատում։ Այն ժամանակ այդ անանիմկաների ժամանակ, եթե անանիմկաները գրվում էին յուրաքանչյուրի ձեռով, այսօր այդ անանիմկաների կենտրոնը մեկտեղ է, այդ ամբողջ այդ կարված սուտ մեղադրանքները, քաղաքական պատվերի իջեցման տեղը մեկ տեղ է, մեկ տեղից է այդ ամեն ինչը իջեցվում, պատվերը քաղաքական ու քրեական մեկ որջից, մեկ անձից Հայաստանի իշխանությունը բռնազավթած թուրքական գործակալ կապիտուլյանտ հայրենադավ ես չեմ ասի, դրան երևի սատկելուց հետո էլ պետքա ԴՆԹ անեն, ես համոզված եմ, որ գենետիկ թուրք է, Հայաստանի վարչապետ կոչեցյալի Այսքանով կավարտվի գործողությունները եկեղեցու Բողոքարկում Չի, չի ավարտվելու, չի ավարտվելու, ես մտածում եմ, այս ինքնանպատակ չի, այս քաղաքական պատվերի դատական պրոցեսի սկսվել է ինքնանպատակ չի, ես մտածում եմ, որ այս ուղերձա ընդդիմադիր ուժերին, ակտիվ մարդկանց, պոտենցիալ ունեցող մարդկանց այս ուղերձա շարունակվելու է, մեսիջ ա ուղարկում, որը տենց ա ալնելու յուրաքանչյուրիդ վերջը, ով ինքը հետևողական ա ալնելու, ես ասենք բողոքարկման չեմ էլ մտածում, որ մյուս դատարանները ուրիշ վճիռ են կայացնելու, քաղաքական պատվերը իջեցված է, այս մարդը սկզբից դատավորներին հայտարարում էր վնգստացող դատավորներ, հետո երբ որ այդ վնգստացող դատավորները սկսին իրա քաղաքական պատվերները հլու հնազանդ կատարել, արդեն ինքը ինքնավստահ ասում էր, մարդ ասում էր, կա մի դատավոր, որը կարա չկատարի իմ պատվերը։ Ես մտածում եմ, որ մյուս դատարաններն էլ են իրա պատվերը կատարելու, ուրիշ ակնկալիք չունեմ, հստակ քաղաքական հետապնդում է, քաղաքական ուղերձ մյուս, չգիտեմ, ընդդիմադիրներին, գործիչները, ով կհանդգնի դուրս գա սրա դեմ։ Շնորհակալություն։ Հա։ Ու խնդրում եմ մի երկու բառ, այսօր հայտնվեց արդեն եկեղեցու ներսում երրորդ քահանան, երրորդ, չգիտեմ, ցեցը, Նիկոլ Փաշինյանի աջակից, ուզում եմ մի հատ էլ ուղերձս ուղղեմ այդ երրորդ քահանային, այն Հովհաննավանքի, այն մյուսը ով էր, Թադե էր, ով էր, դրանից հետո հայտնվել է Վայոց ձորում ծառայող ևս երրորդ քահանա, որ աջակցում է Փաշինյան կոչեցյալին։ Խոսքս ձեզ, եկեղեցու դավաճաններ, հավատի դավաճաններ։ Ես ձեզ նմանեցնում, ես ձեզ մի օրինակ կբերեմ, Հալիձորի Տեր Ավետիսին, Տեր Ավետիսը մեծ ավանդ ուներ Սյունիքի ազատագրական կռիվներում, պայքարներում, զորքեր ղեկավարել, տարածքներ էր ազատագրել, Սյունիքի ազատագրման գործում մեծ ավանդ ունեցող քահանային ի վերջո կարեցան խաբեն, որը միացավ թուրքերին, պառակտման, այդ նեղության ժամանակ գժտվեց Մխիթար Սպարապետի հետ, գիշերով Մխիթար Սպարապետը լքեց ամրոցը, իսկ լուսադեմին Տեր Ավետիսը, Տեր, երեք դավաճան քահանաներ, խոսքս ձեզ եմ ուղղում, լավ լսեք, լուսադեմին Տեր Ավետիսը հոգեբանական լինելով հանձնեց, Հալիձորի դարպասները բացեց թուրքի առաջ, ինչի արդյունքում առավոտյան թուրքերը դավադիր մտան մեր պաշտպանական վերջին միջնաբերդ Հալիձոր, կոտորեցին ժողովրդին։ Նույնը դուք եք անում այսօր եկեղեցու դռները ներսից բացելով, միանալով դավաճան Նիկոլին, դուք այսօր մեր ինքնության գոյաբանական վերջին միջնաբերդի եկեղեցու դռները բացում եք թուրքի ու դավաճանների առաջ։ Իսկապես գրագետ և սկզբունքային հայրենիքի պաշտպաններից։